Վանաձորում երիտասարդների նախաձեռնությամբ ստեղծված միակ երիտասարդական անկյունը թալանել են, Էկոբասը դարձել է Սևաստգեստան հայտ մի խմբի հարցակման թիրախ։ Մենք կարծում ենք, որ տղաներ են եղել, որովհետև տեսնողներ են եղել սև հագուստով, ինչ որ մարդկանց պարզապես դեմքեր չեն տեսել, ու չեմ կարծում սա պատահականություն էր, որովհետև դուք կադրերում կտեսնեք վանդալիզմի է նման, չգիտեմ։ Խուլիգանության փաստով երիտասարդները դիմել են ոստիկանություն, Էկոբասի հեղինակները պատրաստվում են վերականգնել իրենց ժամանցի վայրը։ Հին ավտոբուսն ընդամենը մի քանի ամիս առաջ մի խումբ երիտասարդներ վերածել էին ընթերցանության, կինոդիտումների և քննարկումների յուրօրինակ բնապահպանական ակումբի։ Սարգիս Գոքորյան, Առնյուս։